Երբ գալիս է ամառը, սկսում ես մտածել միայն մի բանի մասին. Որտեղ անցկացնել ամառային հանգիստը։ Իսկ այդ հարցում ձեզ կարող է օգնել միայն Slice Tours-ը։ Տուրիստական փաթեթներ եւ ավիատոմսեր բոլոր հնարավոր ուղություններով։ Եվ ամենակարևորը, գումարի մասին կարող եք ընդհանրապես չմտածել, քանի որ Slice Tours-ը առաջարկում է հանգստի ապառիկ ձևակերպում հենց տեղում եւ ամենահարմարավետ պայմաններով։ Հասցեք Կիևյան 19, Բարեկամություն մետրոյի հարևանությամբ։ Սկսեք ձեր հանգիստը հենց այսօրվանից Slice Tours, բաց միջոց համարը։